ներսել։ Նիկոլ Փաշինյան, երբ որ եկել էր այստեղ Կիրանցի բնակիչների հետ հանդիպման, չէր զգուշացրել, որ շուտով այս ամենը լինելու է։ Ասեմ, զգուշացնելու նրանց էր, որ իրանց ասած այս օրվա, որ մենք տենում ենք, որ սահման է ու որտեղով, ասեմ, իր ասածը տենց բան չի եղել։ Դուք քարտեզն եք երեկվա հրապարակված, հա՞։ Երեկվա քարտեզն է այսօրվա մեր չափագրող, չգիտեմ ոնց է կոչվում, տղաներն եկել են, որ չափագրեն, դրա համար ենք տեսա, առավոտից խնդրեցի, որ իրանք չանեն, ուչև հասկանանք ինչ է կատարվել։ Ու ինչ է լինում, չափագրումների արդյունքում ինչ է պարզ դառնում։ Պարզ է դառնում, որ եկեղեցին քանդվում է, ես ընդեղ արհեստանոց ունեմ, իմ արհեստանոցն է, ստեղ ես ապրում եմ շենքի մեջ, այս դպրոց են սարքում, դպրոցի շեմ ովանստամ է, հարևանիս տունը քանդվում է, որ տրանս անսնի տենց… Այսքան ճանապարհի համար պետք է եկեղեցին քանդեն, հա, տներ քանդեն։ Եկեղեցին ընկնում է, հա, եկեղեցու պատից իրանց հողերն անգնում տենց, գալիս ասենց, այս եկեղեցին ուրեմն պետք է քանդվի կամ տուն քանդվի, չգիտեմ, ինչ պետք է քանդեն այդտեղ, որ ճանապարհ կցեն, գալիս ասենց, անստում է։ Այդ այլ ընտրանքային ճանապարհն է, որի մասին խոսում էին։ Հա։ Ու հիմա ինչ եք պատրաստվում անել, դուք թույլ տվեցիք այդտեղ, հա, չափագրումներ անել։ Թույլ տալու ենք, ոչ մի բան չենք թույլ տալու։ Իսկ իրեն Նիկոլ Փաշինյանին դուք ասել եք, որ թույլ չեք տալու, անհամաձայնություն հայտնել եք, քանի որ իր հրապարակումներից ու իր խոսքից պարզ է դառնում, որ բոլորը հաշտ են այս մտքին։ Իրանք են պրոստը տենց կարծեմ, տենց բան չկա։ Իրանք մեր հարցերին չեն կարող պատասխանել, մենք ինչ հարցեր տվել ենք, կամ պատասխան ամնացել, լիովին մենք հարց մեր հարցերին պատասխան չենք ստացել։ Կոնկրետ ինչ հարցեր դուք ունեիք, որոնք պատասխան չստացան։ Ես ես վերջի անգամ ներկա չեմ եղել, բայց մենք եթե ժամանակացում ժամանակազատում լինում, հա, դա լինում է երկու համերաշխ հարաբերության ներքո, չէ՞։ Ասենք գոնե փոզիչումների գնանք, ասենք մեր այդ ճանապարհը չփակվի, յուղից մի քիչ ենկոմ, մենք իրանց յուղից ենկոմ հողեր ունենք, ասենք թեկուզ այդ հողից ենկոմը իրանք մնան, մեր հողերը իրանք մնան, իրանց այդ տարածքը մի քիչ մեր յուղից հեռանա, էլ կապրենք, նես չի, որ իրանց այդ հարազատություն, բարեկամություն կարող լինի, բայց իրանք մեր ճշնամին են, մենք ոնց էլ լինի, մենք չենք կարող իրանց այդ կապ ունենանք, բայց գոնե յուղից հեռու լինի, որ մենք հասկանանք, ստեղ ոնց ենք ապրելու։ Իսկ անվտանգային երաշխիքներ տրվել են։ Ասեց, եթե մենք հարցը տվել ենք, ինքը ասեց, որ երաշխիք չկա։ Մենք այսքան տարի, ես 37 տարի ապրում եմ, ծնվել եմ այս գյուղում, ապրել եմ այս գյուղում, մենք դրանից ոչ մի երաշխիք չենք տեղ, որ կարա լինի։ Նրանք այն ազգը չեն, որ մենք կարանք իրանց հետ վստահաբար շփում ունենանք, կամ գիտենանք սահմանը իրանք են, կոմ իրանք են, ես կոմին, մենք իրանք նորմալ են պահելու իրանց։